Ալիևը այդպես է Զանգեզուր ասելով սադկելու է։ Դա ես վստահեցնում եմ, քանզի գեներալ-մայոր Սուրեն Աբրահամյանի կարևորվելուցությունը The Times-ի դրուն գրում է։ Բայց նորից եմ ասում, ես մասշտաբի պատերազմ առաջիկայով առհասարակ չի նշмарվում։ Մեծ այդ զրույցում անդրադառնալով ՀՀ ստամաների անվտանգությանն ու հնարավոր ռազմական գործողությունների վերскմանը հայկական ստամաների վրա նշեց ներքին գործերի նախին նախարար գեներալ-մայոր Սուրեն Աբրահամյանը։ Պարոն Աբրահամյան յունիքի ողությամբ եւս բացառում եկ ագրեսիա դաշնամու կողմից հաշվի առնելով, որ Ալիևը շարունակում է Զանգեզուրի ողությամբ ախորժակների մասին բարձրաձայնել։ Նախ նշեմ, որ Ալիևը Զանգեզուրը ասելով ավելի սադկելու է դա ես վստահ եմ որպես յունեցի բայց միar ժամանակ պետք է արձանագրեմ որ սյունիկի մարզի դեր իշխանության կողմից պիտի կարևորվի պետք է սյունիկը լավելի ամրացի բոլոր տեսակետներից ռազմական տնտեսական բոլոր ուղություններով ես մեծ ցավ եմ ապրում ապշում եմ որ եթե սյունեցիներն ասում են բամերանվտանգության ղարատնով է քանի որ սյունեցին հայերի որտեսակն է սյունեցին իրեն╚ կպահի այս երկիրն╚ արցախինն է միայն խելացի ծրագիր է պետք այդ ամենը իրականացնելու համար սյունիկը եղել ու մնում մեան արík բազմապես դաշտի նա մին օգտվում է այս իշխանությունների ապաշնորությունից ու անկարողությունից ցավ օքսյունիքի դերը իշխանությունները չեն կարևորում իսկ անդիմությունը իշխանությանը խփելու համար ավելի էլ արում իրավիճակը սյունիկում չմտածելով որ սյունիկի մարզը լինելու արցախի հիմնական պաշտպանող օղակը այնպես որ ես ցածարում եմ որ ալիևը կամ նրան հետագայում փոխարինողները երբևէ կարողանան տիրանալ սյունիկին Ողাকী օր առաջ խելացի գործել է պետք։ Մենք ժամանակ չունենք մտածելու համար։ Մինչև մենք մտածում ենք, ճնամին գործում է։ Պարոն Աբราհամյան, ի՞նչ կասեք ներքաղաղական զարգացումների մասին։ Ասում են, որ իշխանությունները արտադրտենտրությունների արդյունքում կրկին կվերարտադրվեն։ Բացառված է։ Ոճոչի կարող մորանալ 5000 տղաների, 5000 մառած ճրակներին։ Ձեր ասած սցենարի կյանքի կոչվելը առնվազն անբարոյականություն կլինի։ Երբ տեսնում եմ խորհրդարանում դաշնակ պարագլուխների խայտարակ պահելաձևն ու ագրեսիվ պահվածքով ուղղված ինձ, որը համեմված է հազար ու մի զր բարտանկներով, ուղակի խայտարակություն է։ Ազգային ժողովում ունենալ նման փողոցային լկտի պահվածքով ազգնտիրներ։ Բա ո՞նց չասեմ։ Ձեզ ընտրողների зерքերը կտրվեր, որ նման փողոցային պահելաձևով, ագրեսիվ λεκսիկոնով, քոչա սերժական բանդայի թափթուկներին չբերեիք լցնելք խորհրդարան։ Չուտեք այդ փողերայ որ կրամոլ մանկուրդներ։ Հիմա արդրադառնամ Արծվիկ Մինասյանին, որն ամենաշատն է ուզում աճքի ինքնել իր զրպարտանքերով եւ ագրեսիայով։ Ուզում եմ ասել շատ թահճ է կարծվիկ Մինասյան։ Չեք նայվում անգամ ձեր ձայնից ալերգիայի մեջ են կընկնում։ Հավատացեք, ամբիոնից ձեր հնչեցրած զրպարտանքները Փաշինյանի եւ կառավարության հասցեին, թե կոռուպցիայի մեջ են ներքաշված, անհիմն ստոր զրպարտանքներ են ձեր կողմից մողոնված։ Իսկ այดูก ձեր նախարարի պորտֆել ունեցած տարբեր ժամանակահատվածում թաղված է գեղել կոռուպցիայի մեջ։ Կան փաստեր, որ անջղտել են եւ ոչ միայն դուկ արձվիկ Մինասյան, այլ բոլոր աշնակ նախարարները։ Արձվիկ Մինասյանին այսօր իմ արխիվում գտած ազես վերաբերող դեր եւս 2016 թվականի մայիսին գրված հոդվածը եւ դուկ կարողանում եք մեր ազնիվ վարչապետի հասցեին ավել պակաս զրպարտանքներ հնչեցնել ազգային ժողովում։ Ահա մի քանի բացահայտումներ։ 2016 թվականի ապրիլիան 4-որիա պատերազմից անմիջապես հետո մայիսին, երբ պետությունը 200 միլիոն դոլար wark վարկ վերցրեց որպես իզենկ գնվեր եւ այդ ժամանակվա եկոնոմիկայի նախարարը Դուկեի Կարծիկ Մինասյան, Դուկ, օլիգարխ Յուրի Բաղդասարովի լափած 500 միլիոնի պարտքը պետ բյուջեից փակվելու պահանջով մտակ խորերթարան։ Բայց Հայաստան պետությունը նման նախարարով էլ որտեղից հզորանար, երբ վարչապետը Կարծեմ Հովիկ Աբราհամյանը բարձրաձայնում էր գոտիները ձգելու մասին։ Իսկ ეკոնոմիկայի նախարար Օլիգարխ Բաղդասարովի 500 միլիոն պարկներ ջրում եւ ջրեց։ Արծվիկ Մինասյանի շահագրգռվածությունը հենց այնպես չէր եւ ինքն էլ փայ ուներ այս գործարկից։ Ամբյոնից 500 միլիոն գումարը պետ բյուջեից փակվելու համար արդարացումներ փնտրելու փոխարեն նա կարող էր մի բան անել՝ հրաժարվել իր պորտֆելից։ Խնդիրը նրանում էր, որ Բաղդասարովի երկրորդ խոշոր ձեռնարկությունն էր սնանկացում Հայաստանում, և երկու դեպքում էլ մոնոպոլ կառքավիճակով Եվ քանի որ մեր երկրում համատարած թալաներ անգամ բանակne թալանվում, իսկ պատասխան տվողներ չկային, քանզի թևերևներում թե, թե ներքևներում Ղարաբաղյան կլաններ եւ նրանց մտակարարող մետաստազներ, որ թաղված էին ահาวոր կոռուպցիայի մեջ, 17.05.2016 թվական, կրկին հիշեցնեմ Հենցդուկ Արծվիկ Մինասյան Երբ Ձես 2018 թվականին Փաշինյանը վստահեց եւ նշանակեց էկոնոմիկայի նախարար Շտապեցիկ Նաիրիտե Հանելվաջարքի եւ գնորթը Քոչարյանի ամենամոտիկներ Եվրոպայի հայերի ֆորումի միության նախագահ Աշոտ Գրիգորյանը, որը Նաիրիտե գնում էր Քոչի համար։ Դուք եք լավ գիտեիք եւ շտապեցիք բահ բաց չթողնել եւ Քոչին օգտակար լինել։ Փարկաստո Բա ին բացահայտումից հետո հետա քննող լրագրողները մեկնելով Սլովենիա parzեցին, որ Աշոտ Գրիգորյանը մեծ բարդ քեր ունի եւ Սլովենիայի կառավարությունը նա իդիտումներ դրումներ չէր կարողանալ ու անել։ Պաստորեն դուք շանսը բաց չեք թողել Քոչին ձեր արճի ծառայությունը մատուցելու։ Այսօր էլ խորհրդարան մտածդաշնակցական աջակցամարորներդ եւ ոչ միայն լծվացեք հասնել Քոչին տված ձեր խոստումին որ պետք է ներսից պայթեցնեք խորհրդարանը վերջին օրերի ձեր սադրանքները դրան են միտված այնպես որ սսկվեք ձեզ շատ լավ ենք ճանաչում ձեզ սրբիտեղ մի դրեք գիտենք թե ինչու եք ձգտում պորտֆելների մարսպեդի եւ գյուղապետերի աթորների ինչ փողեր եք աշխատում հիմա մի քանիսը թվեմ արփագետը ցամակում էր որով սնվում էր սևանը իսկ նախքան գյուղնախարար դավիթ լոկյանը հեգեր կառուցում եւ մի քանիսին էլ թույլատրում էր ինչքանով է ազգային Մեր երկրի այսօրվա վիճակի համար ոչ միայն Սերժն ու Քոչն են մեղավոր, այլ հենց դուք նույնպես, որ ձես քույրի տեղ էինք դրել, երբ երկիրը թալանվում էր, արտագաղթը երկիրը դատարկում էր։ Երբ հայ զինվորը կրվում էր 80-ականների զենքով, կիսասոված կանգնած սահմաններ փահում, ավելին դուք կոալիցիայի կազմում ՀՀԿ-ի հետ, որ Սերժին թիկունք լինեիք, ցուցց թալաներ, դե դուք էլ կողքից օկտվեիք անկամ բարեփոխված սահմանադրությունն անցկացնելու եւ Սերժին հավերժացնելու համար Արցվիկ Մինասյան դաշնակների եւ ՀՀԿ-ակաների հետ անկաց գյուղ ու քաղաք այ ու երքար ուզում սահմանադրությանը որ Սերժը վերartա դերվեր դուք էլ կերակրա տաշտին մոտ լինեիք Ձմորն ամուսել, որ ամուլսարի հարցումել ձեր դերակատարությունը շատ մեծ է եղել։ Խանզի նախկին դաշնակար ամայս Գրիգորյանն ու դու Կարծիկ Մինասյան։ Այդ ընթացքում եղել եք մենապապանության նախարարները, որը ստորագրել է կարտոնել ամուլսարի բացումը։ Արծվիկ Մինասյան, դուք Արայիկ Հարությունյանի պես ազնիվ կգնահարարին բանավեճի էի քարավիրում, Լևոն Մկրտչյանի պես թալանչու հետ։ Մի մարթու որ Մատենադարանի մեր անտիկ ձեռագրերն էր 80 միլիոն դոլարով ծախում ԱՄՆ-ի Հիլ կազմակերպությանը։ Իփր թվայնացնելու պատրվակով, որը մեծ հնչեղություն ունեցավ, ես Դավիթ Հովհանեսը, Գարեգին Չուխազյանը, արავոց թերթը հազիվ կարողացանք կանխել այդ, այդ ազգադավ գործ ցարքը։ Հենց այդ ժամանակ Սփյուռքահայ միջառարի կոգմից այդ թանկարժեք թվայնացնող սարքը Մատենադարանի նվիրվեց եւ ձեռագրերը փրկվեցին։ Կարտացեք առավոտ թերթի արխիվում պահպանվում է 24.05.2007 թվական։ Լևոն Մկրտչյանը իր նախարարության օրոք իր պորտֆելը չկորցնելու համար արչի ցարայություներ մատուցում Սերժին եւ ընտրությունների ծառայ ուսուցիչներին հրահանգում որ Զայներ เบռեն ՀՀԿ-ի օկտին։ Կեղծ են ընտրությունների տեղամասերում, որը մեծ հնչեղություն ունեցավ։ Եթե իհարկե հիշում եք, Զարմանալի չէ, ծայներ ոչ թե դաշնակցությանը, այլ ՀՀԿ-ին։ Հիմա մեր հավatքի հետ կապված, որ Լևոն Մկրտչյանը Ջաթագովն էր ԱՄՆ-ի դեսպանատան կողմից խախաղության կորպուս կոչված ծրագրերը իրականացնելու Հայաստանում։ ԱՄՆ-ից եկած այդ կորպուսի անդամներին վերում էին եւ զիգզագ ճանապարհերով մի քանի ծրագրեր էին իրագործում զերանոցներում եւ փոխարենը նրանց ճախարը տեղավորվում էր հայ մանկավարժների ընտանիքերում։ Հայոց լեզու էին սովորում եւ մորմոնություն էին խարոզում Հայաստանի տարբեր բնակավայրերում։ Ես անձամբ եմ առնչվել եւ կարող եմ այդ ուսուցիչների անունները տալ։ Ահա այստեղ ԱՄՆ-ի դեսպանատան կայքում է տեղադրված է որտեղ ԳԿ նախարար Լևոն Մկրտչյանը իր մասնակցությունն է ունենում Խաղաղության կորպուսի 25-ամյա գիտոնակատարությանը եւ յելույթ ունենում։ Արթարացեք ազդիվ դաշնակցականներ եւ խոստովանեք, որ այս ամենի շիլաշփոթը ձեր-ձերագիրն է։ Քոչի <Kochie> եւ Սերժի հրահանգներով եւ դուք հետեւողականորեն ջանկ չեկ քնայում նրանց աջակցելու առիթը բաց չեկ թողնում Փաշինյանին ռազմական հարվածներ հասցնելու բայց ինչպես տեսնում եք ձեր հարվածները դեմ են առնում Պողպատի ամանդատին գրառումը կատարել էր Սոնա Արշունեցին իր Facebook-յան էջում Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության նախագահ Խաղաղագետ Լևոն Շիրինյանի գրառումը Ես չգիտեմ թե ինչ փաստաթղթերի հիմքի վրա այն саհմանազատում պահանջում բայց չեմ կասկածում որ հայաստանի դեմ արշավը ղեկավարում է կրեմլը որից լավագույնս օգտվում է չեկիստի տղան գիտեմ նաև որ հայկական կողմը պետք է հանդես գա այն սահմանների պաշտպանությամբ որպես չարիած փոքրագույնի եւ միջանկյալ լուսման որ սահմանել է մոսկվայի չարա բաստիկ պայմանագիրը որով նաև ստեղծվել է անդերֆեդերացիան Հայկական կողմից բանակցողները ատամներով ապարտավոր են պաշտպանել տվյալ սահմանները նույնիսկ չանգրելով առայժմ այս քանը վերջピտի դրվի այս նվաստացուցիչ վիճակին մեջքներս շտկեք հայրենիքի ոտանգի մեջ է նյութի աղբյուրը մամուլ է եմ